Դատարանում մուրճի հարվածի այս ձայնը լսելուց առաջ հիմա նախ անհրաժեշտ է լսել այս ձայնը։ Ժամանակները փոխվել են, հրաժեշտ ենք տալիս թղթին, եթե փաստաբան ունեք, ապա գործը դատարան միայն էլեկտրոնային եղանակով կարող եք հասցնել։ Քաղաքացիական գործերը բարձրատյան թղթով հասցնելու շանսը միայն քաղաքացում թողնելով արդարադատության համակարգի բարեփոխում էին իրականացնում պատասխանատուները, ճիշտ 1 տարի 4 ամիս առաջ գործարկեցին համակարգը, բայց ներդրվող էլեկտրոնային արդարադատության մասին իմացանք ընդամենը 10 օր առաջ։ Այսինքն ունենք օրենսդրական կարգավորումը, սակայն երբ Բարձրագույն դատական խորհուրդը հայտարարեց այդ մասին, ընդամենը դրանից 10 օր հետո արդեն սկսեց գործել էլեկտրոնային քաղաքացիական դատավարության համակարգը։ Պատրաստ չէինք, չգիտեինք ինչի մասին է խոսքը, ինչ ենք անելու ընդամենը 10 օրից, շարունակում է հանրային գլխավոր պաշտպանը։ Իրականում առաջի հայացքից թվում է, թե այն պիտի լիներ փաստաբաններիս համար կարևոր, հարմարավետ գործիք, բայց էլեկտրոնային արդարադատությունը չստացվեց։ Ընդ որում մասնագիտական համայնքն առաջին իսկ օրից հազանգեց համակարգը կիսատ է, կապ չունի օրենսդրության պրակտիկայի հետ, որ կա դատարան գործ մուտքագրելու, աշխատելու համար, ու դժգոհությունը ոչ թե նորամուծություններից էր, այլ ճիշտ բովանդակությունից, այս ինչ եք բերել հրամցրել մեզ, հարցնում էին փաստաբանները։ Խնդիրներ ունենք հենց փաստաթղթեր մուտքագրելուց, փաստաթուղթ կազմելուց, ներածական մաս, նկարագրական մաս, պատճառաբանական մաս, այսինքն մենք պետք է այդ պահանջների պահպանմամբ հայցադիմումը կազմենք, բայց մենք համակարգում հայցադիմումը կազմում ենք ըստ համակարգի ձևական տեսքի ու պահանջների, որը չի ապահովում օրենսդրական պահանջներին։ Հայցադիմում ներկայացնելու պարագայում մենք հնարավորություն չունենք բացի payment-ից, այլ տարբերակով պետտուրքի վճարում կատարելու, ինչը վերադարձների պատճառը հանդիսանում, որովհետև եթե դուք ես անդորագիրը, դատանը վերադարձանում, ասում է կարգով, սահմանված կարգով չեք ներկայացրել ձեր դիմումը կամ հայցադիմումը։ Ժամը 6-ից հետո մենք սկսում ենք աշխատել, իսկ օրենքը թույլ է տալիս, որովհետև մեր օրը ավարտվում է ժամը 24:00-ին։ Ընդ որում պետք է նշեմ, որ մենք ունենք դատավարական ժամկետներ, որոնք շատ սեղմ են։ Համակարգը սպասարկող ընկերությունը ժամը 6-ից հետո չի աշխատում։ 50-ից ավել գիծ փաստաթղթեր հնարավորություն չի տալիս համակարգը ներբեռնել, իսկ դուք պատկերացնում եք մեծ ծավալով գործերի պարագայում դա էլի խնդիր է։ Հաճախ քեզ դուրս են նետում, եւ դու ստիպված ես նորից մուտք գործել, հա, նորից այդ փաստաթուղթը հավաքել։ Մասնագետները պատրաստ են շարքն ավելի երկար շարունակել, վկայում են անթիվ անհամար են պրոբլեմները, որ պատնեշ են դարձել քաղգործերով դատարան մտնելու համար։ Միայն գլխավորները հատ-հատ հաշվեցինք։ Միջինը 38 խնդիր, մի ռեպորտաժը չէ, մի հաղորդումը չէր բավարարի։ Նյարդայնացած են փաստաբանները, իրենց խոսքով գրեթե տարի ու կես լուծման են սպասում, բայց այնուամենայնիվ հիմա անցնենք մյուս կողմ։ Պատասխանատուների նպատակների մասին բեռնաթափեցին երկրային կյանքի արդարադատներին։ Դատային բեռը որևէ կերպ չի թեթևացնում։ Մեր համակարգը ընդամենը փաստաթղթաշրջանառություն է ապահով, ուրիշ ոչինչ։ Մենք այս կողմից ներկայացնում ենք, մյուս կողմից էլի դատական համակարգը, դատավորի աշխատակազմը, հա, նստած այդ փաստաթղթերն են նայում, ուսումնասիրում, այնուհետև ձեռքով ամեն ինչը մուտքագրում համակարգ։ Սուրանկյունը որոշեց գնալ նաև պատասխանատուների պարզաբանման հետևից։ Արդարադատության նախարարությունից հրաժարվեցին մեկնաբանություն տալ, կարճ ձևակերպեցին, բոլոր խնդիրների մասին տեղյակ են, ամենօրյա ռեժիմով աշխատում են դրանք շտկելու համար։ Ընդունելի չէ, սակայն եթե հաշվի առնենք, որ Data-Lex համակարգը աշխատում էր, ասենք 10 տարի եւ 10 տարի հետո դու մուտք էիր գործում համակարգը գրվում էր, համակարգը փորձարկման փուլում է, կարգավորելի խնդիրներ են, սակայն դրանց համար պետք է աշխատել, ես չգիտեմ, ամենօրյա ռեժիմում, թե 24-ժամյա ռեժիմով, բայց այնպես պետք է աշխատել, որ այդ խնդիրները վերանան ամենայն դեպս։ Ուղղություն վերցրինք դատական իշխանություն, այստեղից էլ մեր հարցերին գրավոր պատասխանեցին, փոխանցել են համակարգից օգտվող դատավորի կարծիք, մեղմ է ձևակերպել, որոշ խնդիրներ դեռ լուծված չեն։ Համակարգի գործարկումից հետո դատավորների կողմից բարձրացված խնդիրները ավելի մեծ թիվ են կազմում, քան այսօր։ Հաշվի առնելով, որ թեև ի սկզբանե եղել են նաև բազմաթիվ խնդիրներ, այդ թվում այնպիսիք, որոնք գրեթե անհնարին են դարձրել համակարգի աշխատանքը, սակայն դրանց հիմնական մասը շուրջ 1 տարվա ընթացքում աստիճանաբար ստացել են իրենց լուծումները։ Բոլոր դեպքերում սակայն արձանագրենք, որ որոշ խնդիրներ դեռ լուծված չեն, որոնք եւս շտկելու նպատակով ամենօրյա ռեժիմով կատարվում են աշխատանքներ։
Մեր շատ հենց դատավոր գործընկերներ խնդրում են այդ հայցերը ներկայացնել թղթային եղանակով, որպեսզի խուսափեն էլեկտրոնային համակարգի այս խնդիրներից։ Դատավորների խնդրանքն էլ չլինի, փաստաբանները ելք ճարը գտել են, այսպես ասած, լայֆ հեք նրանցից։ Որոշ փաստաբաններ մանևրում են, ու քաղաքացու անունից են հայցերը կազմում եւ քաղաքացին արձորեն դրանք ներկայացնում է դատարան։ Որն է տրամաբանությունը փաստաբանի ներկայացրած հայցը բացառապես էլեկտրոնային տարբերակով անելու։ Վերադառնում ենք բովանդակությանը, փաստաբանները պնդում են քաոսից միայն քաղաքացին է տուժում, որովհետեւ Փաստաբանի միջոցով թիրախավորվում եք դուք, որովհետև տուժում են ձեր շահերը, փաստաբանը հանդես է գալիս ձեր անունից։ Փաստաբանը նաև պրակտիկայից է հստակ օրինակ բերում։ Ամուսնանտանեկան վեճ է, մյուս կողմը երեխային ուզում է Հայաստանից տանի, փախցնի։ Այսպես իրավիճակ ունենք, այսպեսի ռիսկի առաջ ենք կանգնած, այս միջնորդությունը հասանելի է դառնում մյուս կողմին, այսինքն վերջինս գիտի, որ դու ներկայացրել ես, մինչև դատարանը հասցնի որոշում կայացնի, քաղաքացին կհասցնի նաև իր գործողությունները իրականացնի։ Այնուամենայնիվ, ինչու ինչպես միշտ, եթե լավ բան անելու ցանկություն կար, մասնագետը ընդհատում է, վստահ է առաջնային նպատակներն այլ էին։ Այստեղ մենք ունենք համակարգում փաստաբանների բազա, որովհետև բավարար է մի հատ սեղմել կոճակի վրա ու տեսնել փաստաբանի կողմից մուտք արված բոլոր գործերը։ Այստեղ մենք տեսնում ենք, թե փաստաբանը քանի դատական գործ է ունեցել։ Չեմ կարծում, որ դա դատական համակարգի համար խնդիր է, որ օրինակ առանձին ներկայացուցիչներով փորձի պարզել, թե որ փաստաբաններ են, որ գործերով ներգրավված։ Ժողովրդական խոսք կա, հորով մորով դեռ չենք արել, բայց արի ու տես, որ պետությունը նոր ծրագրեր ունի այս ոլորտում։ Որոշել է վարչական դատավարության համար էլ էլեկտրոնային համակարգ ստեղծել։ Փաստաբաններն արդեն անհանգիստ են, դարձյալ ժողովրդական ֆոլկլորից բազար ձուկը ջրում։ Մենք պատրաստվում ենք հերթական քաոսին։ Ստացվում է, որ էլեկտրոնային արդարադատությունից օգտվելու համար օրինակ վարչական դատավարություն այլ հարթակ է, պիտի այլ ծրագիր մուտք գործենք ու այդ ծրագրում այդ հմտություններին դիրապետեն, քաղաքացիական դատավարությունը այլ հարթակ է, որտեղ խնդիրները լրիվ տարբեր են։ Իդեպ նկատենք, մինչև մենք մեր այս խնդիրներն ենք քննարկում, ընթացս աշխարհը քայլ է անում դեպի Մարս մոլորակ։ Բարդ են, անշուշտ դարձյալ բարդ են ժամանակները մեր։ Էդուարդ Պողոսյան, Զոհրաբ Քարամյան, Վահան Գուլոյան, Սուրան Գյուն։